Ոստիկանները Երևանում հայտնաբերել ու բերմանն ենթարկել քրեական ենթամշակույթ գրողների, անձնական խոզարկություններով ու մեքենաների զննությամբ հայտնաբերել եւ արգրավել են մարիխուանայի նմանվող զանգվածներ եւ սառը զենքեր։ Ոստիկանությունը տեղեկացնում է, որ հետևողական է լինելու քրեացին բարքերը վերացնելու պայքարում, մշտապես իրականացնելով հատուկ միջոցառումներ։ Քնչական կոմիտեն բացահայտել է խարդախությունների ու կեղծիքների մի ամբողջ շղթա, որից տուժել է 15 քաղաքացի։ Ոստիկանները պարզել են դրանցից 4-ի ինքնությունը։ Հանցախումբը հանցագործության մեխանիզմը մշակել է նախապես, որն իրականացրել է հանրապետության տարբեր մարզերում։ Նախ Երևանում 52-ամյա տղամարդն իր 19-ամյա դստեր հետ համացանցով գտել է հեռախոսների վաճառքի հայտարարություններ, որից հետո աղջիկը հեռախոս գնելու նպատակով պայմանավորվել է հանդիպել վաճառողի հետ։ Հորհորդորով հեռախոսի համար վճարել է ռուսական կեղծ հուշանվեր թղթադրամներ։ Մյուս դրվագով կապի օպերատորի Եղեգնաձորի մասնաճյուղի աշխատակիցը նույն տղամարդուն ու Էջմիածնի քաղաքացուն է տրամադրել գրասենյակ դիմաց հաճախորդների անձնագրային տվյալները, կեղծելով նրանց ստորագրությունը, որոնք էլ տարբեր բանկերից ապառիկով և խաբեությամբ հափշտակել են տարբեր տեսակի տեխնիկա, վաճառել և յուրացրել գումարը, չվաճառված ապրանքի մի մասն էլ հայտնաբերվել և արգրավվել է։ Բացի դրանից Եղեգնաձորցի երիտասարդն օգտագործելով պաշտոնը դիտավորությամբ յուրացրել է կապի օպերատորի գրասենյակի գումարն ու 73 անուն տարբեր տեսակի ապրանքներ, ընկերությանը պատճառելով ընդհանուր առմամբ 4 միլիոն դրամի վնաս։ Ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պատճառված վնասը 22 միլիոն դրամ է։ Եղեգնաձորցին կալանավորվել է 52-ամյա տղամարդը, նրա դուստրն ու Էջմիածնի բնակիչը ստորագրությամբ ազատ են արձակվել։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։